Ողջույն, նախորդ շաբաթներին միջազգային հարթակներում տեղի ունեցան երկու կարևոր քվեարկություններ, երկու ուշագրավ քվեարկություններ, նախ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում Հայաստանը չմասնակցեց Վրաստանի ներկայացրած բանաձևի քվեարկությանը, ինչին նախկինում միշտ դեմ էր քվեարկում, այսինքն հոգուտ Ռուսաստանի, եւ մյուս կողմից էլ օրերս Հայաստանը ԵԽԽՎ-ում ըստ էության կողմ արտահայտվեց որպեսզի Ռուսաստանը վերականգնի իր քվեարկելու իրավունքը։ Ի վերջո, ինչ է տեղի ունեցել, ինչ է փոխվել Հայաստանի արտաքին քաղաքականությունում հեղափոխությունից հետո։ Հյուրընկալել ենք ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ, նախկին փոխարտ գործնախարար Ռուբեն Ռուբինյանին։ Բարև ձեզ, պան Ռուբինյան, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պան Ռուբինյան, 2008 թվականից ի վեր Հայաստանը միշտ դեմ է քվեարկել ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում Վրաստանի առաջարկած բանաձևին, այդ բանաձևը այս տարի կոչվում էր Աբխազիայից եւ Ցխինվալի շրջանից հարկադրյալ տեղահանված անձանց և փախստականների կարգավիճակի մասին, այդ բանաձևին դեմ էր քվեարկում Ռուսաստանը, ըստ էության դա Ռուսաստանի դեմ ուղղված բանաձև էր, և Հայաստանը հայտնվում էր այն 10-15 երկրների շարքում, ովքեր պաշտպանում էին Ռուսաստանին և մշտապես դեմ էին քվեարկում այդ բանաձևին, ինչը բավականին սուր էր, սուր արձագանք էր ստանում Թբիլիսիում։ Այս անգամ շաբաթներ առաջ Հայաստանը որոշեց չմասնակցել, ձեռնպա մնալ քվեարկությանը, չմասնակցել, և այս առումով մենք տեսանք փոփոխություն։ Ինչ էր նշանակում պաշտոնական Երևանի այս որոշումը նման քայլ կատարել։ Նախ պետք է ասեմ, որ տարիների ընթացքում եղել են տարատեսակ քվեարկություններ, տարատեսակ հարթակներում, երբ Թբիլիսին սուր են կալել որոշ քվեարկություններ Հայաստանի կողմից, կամ Երևանն է սուր ընկալել որոշ քվեարկություններ պաշտոնական Թբիլիսի կողմից։ Պատասխանելով ձեր հարցին, նախ պետք է վերադառնանք կառավարության ծրագրին և մասնավորապես դրա արտաքին քաղաքականությանը վերաբերող մասին, որտեղ հստակ շահադրված են Հայաստանի կառավարության առաջնահերթությունները արտաքին քաղաքականության համատեքստում, և բնականաբար այնտեղ կարևորագույն տեղ ունեն հարաբերությունները Հայաստանի և Ռուսաստանի միջև, դաշնակցային բնույթի այդ ռազմավարական հարաբերությունները, ինչպես նաև հատուկ կարևորություն է տրվում Հայաստանի և Վրաստանի և Հայաստանի և Իրանի միջև հարաբերություններին, քանի որ այս երկու երկրները մեր երկու առնչական հարևաններն են, որոնց հետ մենք այսպես թշնամական կամ հարաբերություններ կամ փակ սահմաններ չունենք։ Եվ ձեր նշած քվեարկությունը պետք է դիտարկել իմ հենց նոր շարադրած ամբողջ համատեքստի մեջ, մասնավորապես կրկին արդարաց կատարելով կառավարության ծրագրին, պետք է հասկանալ, որ ըստ էության հայ-վրացական հարաբերությունները դրական իմաստով վերանայման կարիք ունեն, ինչպես և հայ-իրանական հարաբերությունները դրական իմաստով վերանայման կարիք ունեն, իհարկե ոչ եհաշիվ մեր մյուս դաշնակից պետությունների։ Շատ լավ, բայց եւ Վրաստանը, պարոն Ռուբինյան, եւ Իրանը մեր հարևաններն էին նախկին իշխանությունների օրոք, Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցն էր եւ դաշնակիցն է համարվում ներկայիս իշխանությունների օրոք։ Այս առումով ինչը փոխվեց, որ պաշտոնական Երևանը որոշեց, գիտեք, այս անգամ չեմ պաշտպանի մեր ռազմավարական դաշնակցին, պարզապես չեմ քվեարկի այս բանաձևի, հա, ներկայացման ժամանակ։ Ինչու նման որոշում։ Նախ ես համաձայն չեմ հարցը այսպես ձևակերպելու հետ, այսինքն քվեարկությունները չեմ կարծում, որ նախկինում քվեարկելը այդ բանաձևերին դեմ նշանակել է պաշտպանել իհոգուտ Ռուսաստանի կամ Վրաստանի դեմ, եւ նույնիսկ հիմա էլ չեմ կարծում, որ չքվեարկելը նշանակում է չպաշտպանել դաշնակցին։ Քվեարկությունները Հայաստանի միշտ բխում են Հայաստանի արտաքին քաղաքական շահից եւ Հայաստանի դիրքորոշումներից, եւ հիմա էլ այդպես է նաեւ այս հարցի շուրջ։ Շատ լավ, այս առումով ինչ է նշանակում այս փոփոխությունը, այսինքն Հայաստանի շահերի պաշտպանություն նախկինում Հայաստանի շահերը չէին պաշտպանվում եւ նախկինում ծառայում էր Ռուսաստանի շահերի նման քվեարկությունը։ Ընդհանրապես անշնորհակալ գործ է արտաքին քաղաքականությունը դիտել նախկինի եւ ներկայի հակադրության մեջ, կարծում եմ դա նույնիսկ անհետաքրքիր գործ է, մենք պետք է խոսենք ներկայի մասին,
եւ ես արդեն անդրադարձ կատարեցի ներկային, ներկա կառավարության ծրագրի առաջնահերթություններից բխող կառավարության գործողություններին, որոնցից մեկն էր այս քննարկությունը։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովում օրերս հետաքրքիր հա իրավիճակ ստեղծվեց, երբ որ քվեարկվում էր արդյոք պետք է Ռուսաստանին վերադարձնել այդ կառույցը քվեարկելու իրավունքը թե ոչ։ Դուք քվեարկեցիք, դեմ քվեարկեցիք, այնուհետև հայտարարությամբ հանդես եկաք, թե իրականում դա տեխնիկական խնդիր էր եւ իմ դիրքորոշումը եղել է կողմ քվեարկել։ Հայաստան ինչու որոշեց կողմ քվեարկել։ Հայաստանը եւ ոչ միայն Հայաստանը, եվրոպական պետությունների գերակշիռ մեծամասնությունը կողմ քվեարկեց այդ բանաձևին, որը իհարկե ես հիմա շատ մանրամասն չեմ ներկայացնի, բայց պարզեցված այս բանաձևի ամբողջ իմաստն այն է, որպեսզի հնարավորություն ստեղծի, որ ռուսական պատվիրակությունը ի վերջո վերադառնա ԵԽԽՎ եւ մասնակցի աշխատանքներին, եւ դրամբանությունը բոլոր կողմ քվեարկողների, ոչ միայն Հայաստանի, հետեւյալն էր, որ անկախ ամեն ինչից, անկախ աշխարհակահաղաղական տարաձայնություններից, ԵԽԽՎ-ն ի վերջո մարդու իրավունքների եւ ժողովրդավարության եւ օրենքի իշխանության պաշտպանությանը նվիրված կառույց է եւ այն կառույցը, որը նպաստում է Եվրոպայի բոլոր պետությունների քաղաքացիների իրավունքների պաշտպանությանը եւ պետք է հնարավորություն ունենալ խոսել բոլոր կողմերի, խոսակցություն ունենալ բոլոր կողմերի միջև։ Եվ սրա մասին խոսում էին հետագայում արդեն վերադառնալուց հետո, թե ռուսաստանցի պատվիրակները, թե արևմտաեվրոպացի եւ արևելաեվրոպացի պատվիրակները։ Ինչ վերաբերում է իմ քվեարկությանը, պետք է ասեմ, որ ես հետեւում եմ Ստրասբուրգից այստեղ առաջացած այդ, այսպես ասած, փոթորիկին, պետք է ասեմ, որ իրականում քվեարկություններ, որոնք կամ շփոթմուտքի արդյունք են, կամ տեխնիկական խնդրի արդյունք են, ԵԽԽՎ-ում լինում են շատ, նույն այն օրը, երբ որ իմ քվեարկության հետ եղավ այդ խնդիրը, մեկ այլ լեհ պատգամավոր հայտարարություն արեց, որ նա պետք է դեմ քվեարկեր, բայց քվեարկել է կողմ, հաջորդ օրը մեկ այլ կրկին Ռուսաստանի վերադարձին վերաբերող քվեարկության ժամանակ մեկ այլ պատգամավոր հայտարարեց, որ ինքը իրականում քվեարկել է կողմ, բայց համակարգը ցույց է տալիս, որ նա քվեարկել է դեմ։ Այսինքն այսպիսի խնդիրներ շատ են լինում եւ դրանք ԵԽԽՎ-ում առօրյայի մաս են եւ կոնսպիրոլոգիաներ այստեղ չկան։ Բայց պետք է նաեւ նշեմ, որ իրականում այդ արձագանքները, որոնք ես տեսա Հայաստանում, ինձ համար երկու տեսակի արձագանքներ կային։ Առաջին տեսակի արձագանքը մոտարապես այսպիսին էր, որ այս ամփորձ երիտասարդները նույնիսկ կոճակ սեղմել չգիտեն եւ այլն եւ այլն, եւ ես այդ անդրադարձներին եւ քննադատություններին շատ հանգիստ եմ վերաբերվում, որովհետեւ ի վերջո դրանք քննադատությունն իմ հասցեին որպես անձի, եւ ես դրա հետ ոչ մի խնդիր չունեմ եւ պատրաստ եմ դրան դիմանալ Հայաստանի շահերի, բայց կար քննադատության մեկ այլ տեսակ, որը հիմնականին գալիս էր նախկին իշխանությունների հետ, իշխանություններին հարող շրջանակներից, եւ այս քննադատության այսպես կիզակետը հետեւյալն էր. այ հիմա ռուսները մեզ չեն հավատա եւ կպատժեն, այ հիմա խնդիրներ կառաջանան, կամ ոչ այս դեպքի հետ կապված այլ հարցերում նույն շրջանակները, օրինակ երբ որ ինչ-որ հայտարություն է, օրինակ վարչապետը ինչ-որ բան է խոսում ԱՄՆ-ի մասին, օրինակ ասում են այ հիմա խնդիրներ կառաջանան ԱՄՆ-ի հետ եւ ԱՄՆ-ն մեզ կպատժի, մեկ այլ դեպքում երբ որ խոսվում է ԵՄ-ի հետ կապված ինչ-որ հարցերում, ասում են այ հիմա ԵՄ-ն մեզ կպատժի, Չինաստանը մեզ կպատժի, եւ այս ամենը ցույց է տալիս, որ որոշ շրջանակների մոտ, ինչպես եղել է նախկինում մտայնություն, երբ իրենք իշխանություն էին, որ Հայաստանը սուբյեկտ չէ, որ Հայաստանը ինքնիշխան չէ, ինչպես նախկինում նրանք աշխարհը դիտել են ոչ թե Հայաստանի աչքերով, այլ պետությունների աչքերով, այնպես էլ հիմա որպես ընդդիմադիրներ այդ շրջանակները շարունակում են Հայաստանը դիտել որպես ոչ թե սուբյեկտ, այլ օբյեկտ, շարունակում են Հայաստանը դիտարկել այլ պետությունների աչքերից, եւ ես կարծում եմ, որ եթե մենք հիմա արդեն կարող ենք վերադառնալ նրան, թե ինչ է փոխվել, հա, հեղափոխությունից հետո արտաքին քաղաքականության մեջ, ես կարծում եմ, որ առաջին բանը, որ մասամբ փոխվել է, բայց դեռ ոչ վերջնականապես, եւ դա պետք է փոխվի, եւ ես որպես ԱԺ արտաքին հարաբերությունների անձնաժողովի նախագահ դա փոխելը համարում եմ նաեւ իմ ամենակարևոր գործերից մեկը, դա այս մտայնությունը փոխելն է,
Հայաստանի հանդեպ վերաբերմունքը որպես ինչ-որ մի խեղճ օբյեկտիվ, որին ով ասես, ինչ ասես կարող է անել։ Պետք է մարդիկ, քաղաքական գործիչները սկսեն գիտակցել, որ Հայաստանը ինքնիշխան պետություն է, Հայաստանը ԱՅՈ ունի դաշնակից եւ բարեկամ պետություններ, Հայաստանը ԱՅՈ իր արտաքին քաղաքականությունը վարելիս հաշվի առնում իր դաշնակցային պարտավորությունները, հաշվի առնում իր հարաբերությունները այս կամ այլ ակտորների հետ, բայց առաջին տեղում Հայաստանի շահն է, եւ մենք անում ենք եւ անելու ենք այնպես, ինչպես համարում ենք ճիշտ Հայաստանի շահի տեսանկյունից։ Դուք դեմ քվեարկեցիք, այնուհետև հայտարարությամբ հանդես եկաք, ռուսական կողմը ինչպես ընկալեց այդ, խոսել եք իրենց հետ։ Իրականում այն մտայնությունը, որ ես մասին ես խոսեցի, հենց ակնառու էր դառնում այդ հակադրության մեջ, թե ես ինչ էի խոսում այնտեղի մեր ռուս գործընկերների հետ, եւ ինչպեսի արձագանքների տեսնում Facebook-ից հա Երևանում, ռուս գործընկերների հետ այս հարցով իմ շփումը տևել է շատ կարճ, ես պարզապես տեղյակ եմ պահել, որ իրականում ես դեմ չեմ քվեարկել եւ եղել է տեխնիկական խնդիր, եւ միանգամից խոսակցությունը փակվել է, ոչ մի կասկածամտություն, ոչինչ չի եղել, եւ հենց այս ֆոնին էր իմ համար այդ հակադրությունը ակնհայտ, որ պաստորեն մեր ռուս գործընկերները կասկած անգամ չունեն, որ եղել է այն, ինչ եղել է, բայց Հայաստանը որոշ շրջանակներ ցանկանում են փոթորիկ ստեղծել չեղած դեր։ Այսինքն ցանկանում են վնասել հայ-ռուսական հարաբերություններին։ Դա արդեն մեկնաբանման խնդիր է, գուցե ցանկանում են վնասել, գուցե փորձում են օգտագործել իրենց մտածածին հակադրությունները հանուն իրենց քաղաքական շահերը։ Արուբինյան, օրերս ԵԱԿ-ը խորհրդարանական վարժողովում հայկական պատվիրակությունը հայտարարեց իր երկու հաջողությունների մասին, այդ մի փոքր ներկայացրեք դրանք, խնդրում եմ, ինչի մասին է խոսքը։ Առաջին հաջողությունը ընդունված հռչակագրում ԵԱԿ-ը խորհրդարանական վարժողովի կողմից, այսպիսի մի պարբերության արկայություններ, որը ադրբեջանցի եւ թուրք պատվիրակները փորձեցին այնպես անել, որ դա հեռացվի, բայց չհաջողվեց մեր պատվիրակության ջանքերի շնորհիվ, եւ այդ պարբերությունը ասում էր հետեւյալը, որ ըստ էության ԵԱԿ-ի խորհրդարանական վարժողովը ողջունում է Իտալիայի խորհրդարանի կողմից վերջերս հայոց ցեղասպանության ճանաչման փաստը, ինչպես նաեւ Ֆրանսիայում ապրիլի 24-ը որպես հայոց ցեղասպանության զոհերի ոգեկոչման օր հրճակելու փաստը, եւ կոչ է անում եւ ողջունում է այս փաստերը որպես հետագայում մարդկության դեմ նման հանցագործությունների բացառմանը ուղղված քայլեր, եւ կոչ է անում ԵԱԿ-ի անդամ պետությունների մյուս խորհրդարաններին հետևել այս դրական օրինակներին, ինչը իր հերթին նշանակում է, որ ԵԱԿ-ի խորհրդարանական վարժողովը փաստացի ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Իսկ երկրորդ առավել կարևոր հաջողությունը հետևյալն էր. Զեկույցներից մեկում, որը հետագայում դարձավ հրճակագրի մաս, կային մի քանի խնդրահարույց դրույթներ, որոնք վերաբերում էին Ղարաբաղյան հակամարտությանը, մասնավորապես հեղինակը, այսինքն այսպես սերվագիր դրաֆտ տեքստում, հա, կար այսպիսի ձևակերպում Ադրբեջանի 7 շրջաններ, ինչը կարծում եմ կարիք չկա բացատրելու, թե ինչներ խնդրահարույց այս ձևակերպման մեջ, եւ բացի այս, այնտեղ նշվում էր տարածքային ամբողջականության սկզբունքի մասին, եւ նշված չէին Հելսինկիան եզրափակիչ ակտի մյուս երկու սկզբունքները, ազգերի օգնության իրավունքը եւ ուժիչ կիրառումը, եւ ինչ կատարվեց այն պահից սկսած, երբ մենք իմացանք այս խնդրահարույց դրույթների մասին, մոտ 1 ամսից ավելի ամբողջ խորհրդարանական դիվանագիտության ամբողջ ներուժը կենտրոնացած էր այս ձևակերպումները չեղարկելու գործի վրա, եւ բնական։ Եվ ինչի վերջը հաջողվեց։ Շատ լավ, ես հետեւյալ հարցն եմ ուզում ձեզ ուղղել։ Օրինակ, այս երկու բանաձևերի քվեարկության ժամանակ նույն Ռուսաստանի պատվիրակությունը ինչպես է քվեարկել, տեղեկություններ ունեք, որովհետեւ եթե ես չեմ սխալվում, օրինակ Ռուսաստանի պատվիրակության անդամներից մեկը Ալեքսեյ Կարնիենկոն դեմ է քվեարկել այդ հայոց ցեղասպանության վերաբերյալ բանաձևին, այն համարելով, որ ոչ տեղին եւ բանաձևի հիմնական ոչ տեղին բանաձևի հիմնական խորագրի համար։ Դուք ունեք տեղեկություն կամ իրականում ԵԱԿ-ի խվ-ում
քվեարկությունները տեսնելը այդքան հեշտ չէ, ինչքան ԵԽՎ-ում, որովհետև ԵԽՎ-ում միանգամից էլեկտրոնային կերպով երևում են քվեարկությունները, իսկ ԵԱԿԽՎ-ում, այո, ձերքով քվեարկություններ են թուղթ բարձրացնելով եւ հաճախ կարիք է լինում հետագայում նայել տեսանյութը նայել եւ նույնիսկ արձանագրության մեջ, եթե չեմ սխալվում, չի երևում այդ պահին, եւ պետք է լինում տեսանյութ ուղակի հետ տալ եւ ֆիզիկապես տեսնել, թե ով ինչպես է քվեարկել։ Մենք մասնակի ենք հասցրել դա անել, դեռ վերջնականապես չենք նայել, թե ով ինչպես է քվեարկել, կոնկրետ ձեր նշված դեպքը դեռ չենք տեսել, կնայենք, բայց եղել են որոշակի տրամաբանություններ այդ քվեարկությունների ժամանակ, օրինակ Արցախին վերաբերող, հա, այդ խնդրահարույց դրույթը, երբ որ հերացվեց, մենք տեսել ենք, օրինակ Ուկրաինայի պատվիրակների մեծ մասը քվեարկել է ի հակառակ հայկական հայանպաստ, հա, փոփոխությունների։ Եթե չեմ սխալվում, ռուսական պատվիրակության ներկայացուցիչները աջակցել են Հայաստան։ Շատ լավ, այս պահին դադար վերցնենք, այնուհետև կշարունակենք։ Պարոբինյան, ներքաղաքական դաշտում վերջի շրջանում կարծես նորություն կա եւ մենք տեսնում ենք, որ Սերժ Սարգսյանն է այսպես Հայաստանի երրորդ նախագահ, Սերժ Սարգսյանն է որոշակի ակտիվություն ցուցաբերում, տեսնում ենք, որ տարբեր տեղեր է այցելում, Լեռնային Ղարաբաղ, Հայաստանի մարզեր։ Շաբաթներ առաջ այստեղ մեր հյուրներ Հանրապետական կուսակցության խորհրդի անդամ Արտակ Զաքարյանով ասաց, որ առաջիկայում Սերժ Սարգսյանի կերպարը ես մեջ բերեմ դրական կերպով վերադառնալու է։ Ինչ է նշանակում ձեր կարծիքով Հայաստանի նախկին նախագահի այս քայլը վերստին ակտիվացնելու ցուցակը։ Նախ ես չեմ կարծում, սա նորություն է, սա հնություն է, եւ Սերժ Սարգսյանը եւ Հանրապետական կուսակցությունը հնություն են։ Թե ինչ է նշանակում, թերևս նշանակում է, որ Հանրապետական կուսակցությունը եւ Սերժ Սարգսյանը, ինչպես եւ 1.5 տարի առաջ, հա, հեղափոխությունից առաջ կտրվել են իրականությունից, այնպես էլ շարունակում են կտրված մնալ իրականությունից։ Ըստ էության, հա, եթե ես ուղղակի հերթից փորձեմ տրամաբանություն գտնել նրանց քայլերի մեջ, թերևս նրանք հավատում են իրոք, որ իրենք շանս ունեն վերադառնալ քաղաքականություն, վերադառնալ իշխանության, բայց ես կարծում եմ, եթե իրենց մեջ լիներ մարդ, որը ադեկվատ կգնահատեր իրենց իսկ անցյալը, իրենց իսկ ներկան, իրենց իսկ կողմից ներկայում իրենց անցյալի սխալները չընդունելը, սխալները տեղտեղ հանցանքները չընդունելը, այդ մարդը իրենց միանշանակ խորհուրդ կտար հնարավորինս քիչ Երևան։ Իսկն քաղաքական որևէ ուշ, որը ձախողվել է, իրավունքի վերադառնալ, իրավունքի հայտ ներկայացնել։ Այստեղ պետք է տարբերակել, կան քաղաքական ուժեր, որոնք գործում են, հա, ժողովրդավարական երկրներում, եղել են ժողովրդավարական իշխանություն, որից հետո պարտվել են, հետո հաղթել են, կան ժողովրդավարական երկրներ, որտեղ ուժերը, հա, մի քանի տարին մեկ փոխում են միմյանց, բայց պետք է հաշվի առնել, որ Հանրապետական կուսակցությունը սովորական քաղաքական ուժ չէ, դա մի քաղաքական ուժ է, որը պատասխանատու է եղել մի ամբողջ կոռուպցիոն համակարգի համար, որը պատասխանատու է եղել բազմաթիվ կեղծված ընտրությունների համար, եւ որը ի վերջո մի փոքր ավելի քան 1 տարի առաջ համազգային շարժման ձեռամբ հերացվել է իշխանությունից, եւ որը վերջին ընտրություններին հավաքել է մոտ 4% ձայն, եւ որը պատասխանատվություն է կրում նախկինում Հայաստանում տեղի ունեցած բազմաթիվ կեղծիքների եւ սխալների եւ ի վերջո պարզապես վատ կառավարման համար։ Շատ լավ, հրապարակվել է Միացյալ Նահանգներում գործող միջազգային հանրապետական ինստիտուտի պատվերով, հա, անցկացրած սոցիոլոգիական արձումը, որը անցկացվել է Gallup կազմակերպության կողմից եւ USAID-ի ֆինանսական աջակցությամբ, այնտեղ մենք տեսնում ենք, որ աստորեն ներկայում հանրապետական կուսակցությունը քաղաքացիական պայմանագրից եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունից հետո իր հեղինակությամբ կարծես երրորդ տեղն է։ Ինչ կարող եք ասել այս մասին։ Եթե ես չեմ սխալվում, որովհետեւ ես քիչ առաջ եմ նայել այդ տվյալները, այնտեղ հարցում այսպես էր, չէ՞,
ում կքվյարկեիք, եթե ընտրությունները լինեին մոտակա առաջկա կիրակի օրը, և ընտրություններ տրված տարբերակ 1 և տարբերակ 2, և այնտեղ Լուսավոր Հայաստանին քվեարկում էր կարծեմ 4%-ը որպես տարբերակ 1 և 19%-ը որպես տարբերակ 2, իսկ Հանրապետական կուսակցությանը քվեարկում էր 5%-ը որպես տարբերակ 1 և շատ քիչ %-ը որպես տարբերակ 2, և այսպիսով կարելի է պնդել, որ նույնիսկ այդ իմ ասած տրամաբանության շրջանակներում Հանրապետական կուսակցությունը 4-ն է, բայց ի վերջո պետք է նաև հաշվի առնել, որ եթե նայում ենք ընդհանուր պատկերը, ակնհայտ է դառնում, որ կա մի շատ առաջ ընկած առաջատար, և մյուսները շատ ցածր տոկոսներով են, և նույնիսկ Հանրապետականի այդ 5%-ը ըստ էության ավելի շատ վատ բանի մասին է խոսում իրենց համար, քան բայց որպես առաջին տարբերակ մենք տեսնում ենք, որ փաստորեն Հանրապետական կուսակցությունը, Հանրապետական կուսակցությունը ըստ էության 3-րդ, մենք նաև եկեք թվային հաշվենք, անցած ընտրություններին Հանրապետական կուսակցությունը հավաքեց 4.5%, ճիշտ է, հիմա ըստ հարցումների թող լինի 5%, ինչ է դա նշանակում, դա նշանակում է, և ի դեպ նույն հարցումներում, երբ որ հարցը դրված էր այսպես, ում չեիք քվեարկի, ամենաշատ %-ը պատասխանել էր Հանրապետական կուսակցություն, ես կարծում եմ, որ Հայաստանի ցանկացած ադեկվատ բնակիչ հասկանում է ինչ է Հանրապետական կուսակցությունը, ինչ է եղել Հանրապետական կուսակցությունը, և ինչ Հանրապետական կուսակցությունը երբեք չի լինելու, իսկ Հանրապետական կուսակցությունը այլևս երբեք իշխանություն չի լինելու։ Շատ լավ, իշխանության հայտ է ներկայացրել, կարելի է այսպես ասել, նաև Հայաստանի մյուս նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանը, ով հայտարարել է, որ ինքը այս իշխանությունների հակառակորդ է, հայտարարել է, որ բևեռը ձևավորելու, սակայն հետաքրքիր նայնը, որ իր այդ հայտարարությունից ամիսներ անցել, որևէ ազդեցիկ ուժ քաղաքական չի հայտարարել Քոչարյանի հետ դաշինք կազմելու կամ նրա այդ միասին այս ձեր իշխանությունների դեմ պայքարելու մասին, ինչ կարող եք ասել այս կապակցությամբ? Գիտեք, այս կապակցությամբ մի անգամ շատ դիպուկ էր արտահայտվել իմ գործընկեր Էդմոն Մարուկյանը, որ ասել էր, որ Ռոբերտ Քոչարյանը զբաղվում է ոչ թե քաղաքականությամբ, այլ զբաղվում է իր չնստելով, այսինքն եկեք տարբերակենք, էլի Ռոբերտ Քոչարյանը չի զբաղվում քաղաքականությամբ, նա բևեռ չէ, իր ամբողջ գործունեությունը նվիրված է իր չնստելուն, ընդ որում այդ գործունեությունը ոչ թե նվիրված է այսպես դատական առումով իր ամեղությունը ապացուցելուն, այլ նա փորձում է ստեղծել ֆոն, որ ինքը զբաղվում է քաղաքականությամբ, նա փորձում է գնելով տարբեր տարատեսակ և միջնորդավորված գնելով տարատեսակ ԶԼՄ-ներ, ենթադրաբար ոչ այնքան ազնիվ մեթոդներով հավաքագրելով ինչ-որ մարդկանց, ակտիվիստների, որոնք իրենց իր համար աշխատում են, փորձում է այսպիսի այսպես ասած քաղաքական ճնշումներով փորձել իրեն ներկայացնել որպես քաղաքական հետապնդման զոհ և այդպիսով չնստել, բայց ձեր իշխանությունը զգում է քաղաքական ճնշումը զգում Քոչարյանի կողմից? Ոչ, ամենևին ես նկատի ունեմ, նա փորձում է իր այս ԶԼՄ-ները, իր ակտիվիստներին օգտագործելով ստեղծել ֆոն, ստեղծել քաղաքականությամբ զբաղվելու ֆոն, դա ներկայացնել այդ համատեքստում ներկայացնել, որ իր հանդեպ տեղի ունենում քաղաքական ճնշումներ, սակայն և կրկին ես չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետությունում կան քաղաքացիներ, որոնք չգիտեն թե ով է եղել Ռոբերտ Քոչարյանը, թե ով է Ռոբերտ Քոչարյանը։ Կարծում եք իրականությունն այն է, որ Ռոբերտ Քոչարյանը ոչ թե իշխանության վերադառնալու հայտ է ներկայացրել, այլ փորձում է ընդամենը իրեն զերծ պահել և փորձում է այս միջոցներով շարունակել մնալ ազատության մեջ։ Սկսում դա այս պահին իր համար մեկ խնդիրն է և բնականաբար, բայց ես տեսել եմ, թե ինչի է ունակ Ռոբերտ Քոչարյանը, և բնականաբար ինքը իհարկե ցանկանար վերադառնալ իշխանության, ինչպես և Սերժ Սարգսյանը ցանկանար վերադառնալ իշխանության, ինչպես և իրենց կողմից ստեղծած ամբողջ այդ կոռուպցիոն համակարգը ցանկանար վերադառնալ իշխանության, սակայն Հայաստանում ժողովրդավարությունը կատարված փաստ է, և Հայաստանում ժողովրդավարացման գործընթացը անկասելի է։ Այդ դեպքում ձեր կարծիքով ինչու այս ուժերը չեն միավորվում, նախկին իշխանությունները, հանրապետականները, Ռոբերտ Քոչարյանը, դաշնակցությունը? Ես կարծում եմ, նրանք ըստ էության միավորված են, ինչն ենք անվանում միավորում, ֆորմալ միավորումը, ես չեմ կարծում, որ միավորումը ֆորմալն է, փաստ է, որ նրանք բոլորով խաղում են այսպես ասած նույն դաշտում և բոլորով նույն
տրամաբանության եւ դիսկուրսի մեջ են եւ ի դեպ ես նույնիսկ դրան դեմ չեմ թող միավորվեն եւ թող այսպես ասած ամբողջ հետադիմական ես դեմ չեմ որ ամբողջ հետադիմական համակարգը մեկ տեղի միտեղ եւ շատ ավելի պարզ կլինի թե ով ով է Հայաստանի քաղաքական դաշտը շատ լավ պարոն Ռուբինյան վերջին շրջանում իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության վերաբերյալ ասես բավականին կարելի ասել աղմկահարույց զարգացումներ տեղի ունեցան նախ կուսակցության վարչության ևս նախկին նախագահ Սասուն Միքայելյանը չընտրվեց վարչության նոր կազմ այնուհետև տեղի ունեցան Աբովյան քաղաքում ընտրություններ որից հետո ընտրությունները եղան վարչության ընտրություններից առաջ այո որից հետո Կոտայքի մարզպետ Ռովանոս Պետրոսյանը հրապարակավ էսպես հայտարարեց որ Սասուն Միքայելյանը չի աջակցել իշխող ուժի տեխնացուին այնուհետև խոսեց Սասուն Միքայելյանը ասաց որ մեղադրեց բավականին սուր կերպով հա պարոն Պետրոսյանին հայտարարեց որ եթե դա ասեր չքաղեն Թավշյա հեղափոխությունը կդառնա Թավշյա հեռացում շաբաթներ առաջ այստեղ էր ձեր կուսակցության վարչության նախագահ Սուրեն Պապիկյանը եւ երբ որ ես իրեն հարցրեցի ասի այս հարցը բարձրացել եք Սասուն Միքայելյանի հետ կապված նա ասաց որ դեռ չի քննարկել դուք կուսակցությունում վարչության փոխնախագահն եք ընտրվել եք այդ պաշտոնում ինչ կարող եք ասել ինչ է այս ամենը նշանակում ենք կարող ենք խոսել որ իշխող ուժի ներսում արդեն կապարակտում եւ թևեր կան հրաապարակավ բանը հասել այնտեղ որ հրաապարակավ իրար են քննադատում նախ պետք է ասեմ որ ԿՊ վարչության ընտրությունները աննախադեպ երևույթ էին նոր անկախ Հայաստանում գուցե եւ 90-ականների սկզբին այդպես եղել է բայց առնվազն վերջին տասնամյակներում դա աննախադեպ երևույթ էր երբ որ լիակատար ժողովրդավարական հա ներքին ժողովրդավարությամբ ընտրված վարչություն ունենք եւ չկային ցուցակներ, չկային հա լիդերների կողմից որոշված տեխնացուներ, ովքեր պետք է անցնեն։ Սա կատարված փաստ է եւ սա կարծում եմ շատ մեծ հաջողություն է, որտեղ ի վերջո եթե իշխող քաղաքական ուժը ինքնին ժողովրդավար չէ, Հայաստանը նույնպես այն չի կարող դարձնել ժողովրդավարական։ Ինչ վերաբերում է տարաձայնություններին եւ պարակտումներին, Հայաստանում ավանդաբար այս մտայնությունը նույնպես եղել է, որ հա իշխող ուժը կամ ցանկացած քաղաքական ուժ պետք է լինի կուր, պետք է կարծիքների տարբերություններ չհնչեն, պետք է մի կարծիք լինի եւ հիմնականում այդ մի կարծիքը միշտ արտահայտել է, հա, այսպես սուպեր լիդերը X կուսակցության։ Ես կարծում եմ այս մտայնությունը նույնպես փոխելու ժամանակն է, որովհետեւ կուսակցությունը ստարկատիրական համակարգ չէ, կուսակցությունը բանակ չէ, կուսակցությունը համախոհների միություն է, համախոհների ընդհանուր սկզբունքների եւ ընդհանուր քաղաքականության եւ ընդհանուր արժեքների վերաբերյալ, ինչը սակայն ամենևին չի նշանակում, որ բոլոր հարցերի շուրջ կուսակցության բոլոր անդամները պետք է ունենան նույն կարծիքը։ Իհարկե, բայց ասեմ ավելին, կուսակցականները տեղ-տեղ կարող են նույնիսկ միմյանց քննադատել, բայց դա ամենևին չի նշանակում պարակտում, ամենևին չի նշանակում թևերի բաժանում, եւ չեմ կարծում, որ այստեղ պետք է փնտրել այդպիսի երևույթներ։ Ես կարող եմ վստահաբար պնդել, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում այս պայդրությամբ թևեր չկան, դրա մասին են վկայում նաեւ վարչության հա անդամների ընտրության արդյունքները, որովհետեւ եթե նայենք այդ արդյունքներին եւ նույնիսկ եթե նայենք քվեաթերթիկներին, ի դեպ հաշվարկը ուղի եթե ընդցուցադրվում է, հստակ երևում է, որ ոչ մի հա ներկլանային տրամաբանություն չկա։ Ինչու՞ չընտրեցիք Սասուն Միքայելյանին վարչության անդամ։ Նախ ինձ չպետք է հարցը տաք, պետք է տաք ըստ էության բոլոր պատվիրակներին այդ համաժողովի ընթացքում երևի թե բոլոր այն մարդիկ, ովքեր չեն ընտրել Սասուն Միքայելյանին, այս կամ այն պատճառով չեն ուզեցել նրան տեսնել վարչության անդամ, ինչպես եւ բոլոր նրանք, ովքեր ինչ չեն ընտրել, ինչ չեն ցանկացել տեսնել վարչության անդամ։ Շատ լավ, դուք ասում եք մարդիկ պետք է տարբեր, այսպես կարծիքներ ունենան, դա նորմալ է, իհարկե նորմալ է, բայց երբ որ ընտրություններ են ընդունված է համարել, որ քաղաքական ուժը իր, հա, հնարավորինս բոլոր, այսպես ռեսուրսներով պայքարում է այդ ընտրություններում իր տեխնացուի համար, ինչդեռ մենք, ինչպես ասացի, տեսանք, որ Կոտայքի մարզպետը հայտարարեց, որ գիտեք, Սասուն Միքայելյանը չի աջակցել մեզ ամենևին, իսկ Սասուն Միքայելյանն էլ նրան մեղադրեց ընտրություններում, հա, պարտության համար։ Դե նախ պետք է նշել, որ չաջակցելու մասի մասին Սասուն Միքայելյանը ինքը նույնպես խոսել է։ Եվ երկրորդը, տեսեք, եթե աշխարհում նայենք,
Այնպես չէ, որ քաղաքական ուժի բոլոր ներկայացուցիչները անպայման պետք է աջակցեն այդ քաղաքական ուժի թեկնածուներին։ Նկատի ունեմ կան դեպքեր, երբ որ դա այդպես չի եղել։ Ինչու՞։ Նույն օրինակ ԱՄՆ-ում բազմաթիվ են եղել դեպքեր, երբ որ այդպես չի եղել։ Նույնիսկ Հայաստանում են եղել նախորդ իշխանությունների օրոք այդպիսի դեպքեր։ Եվ կրկին ես պետք է վերադառնամ իմ նախորդ մտքին, որ այո, կարող են լինել տարբերություններ, սակայն այդ տարբերությունները, եթե այսպես սկզբունքային չեն, եթե չեն վերաբերում ընդհանուր արժեքամակարգին, երբ որ միասին լինելը դառնում է սեփական սկզբունքներին դավաճանություն, այդ տարբերությունները շատ հեշտ արդելի են։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Ռուբինյան, ես հիշեցնեմ, որ մենք հյուրընկալել էինք ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ, նախկին փոխարտ գործնախարար Ռուբեն Ռուբինյանին, կհանդիպենք։